Կտակով թագուհին, այսպես է կոչվում հեռուստատեսային բազմասերիանոց նոր ֆիլմը, որն արդեն շատ շուտով կներկայացվի հեռուստադիտողի դատին այստեղ Ամերիկայում եւ Հայաստանում նույնպես։ Հեռուստաէկրանին այն կսկսի ցուցադրվել հուլիսի 2-ից, շաբաթը 2 օր, ամեն չորեքշաբթի եւ հինգշաբթի, երեկոյան ժամը 11:30-ին Շանթ եւ Նորալիք հեռուստատեսությունների եթերում։ Իսկ մինչ այդ հունիսի 29-ին տեղի ունեցավ ֆիլմի շնորհանդեսը Five Star Cinema կինոթատրոնում։ Այստեղ էր ողջ ստեղծագործական կազմը, ֆիլմի ստեղծման աջակցողները եւ բարեկամները։ Ֆիլմի ստեղծման գաղափարը բոլորիս հայտնի Դիմ Մեդիայինն է՝ Արաղ Ազարյան, Դավիթ Ադամյան գործընկերությամբ, ովքեր նաեւ Նորալիք հեռուստաընկերության հիմնադիրներն են։ Սա իմ եւ Դավիթ Ադամյանի հետ համատեղ արդեն 6-րդ նախագիծն է։ Ես մեծ ուրախությամբ ուզում եմ նշել, որ մեր production-ն է միայն կարողանում նմանօրինակ բարդ աշխատանքներ, հեռուստանովելներ, հեռուստասերիալներ թողարկել Սփյուռքում Հայաստանից դուրս։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր դերասաններին, աշխատակազմի յուրաքանչյուր անդամի, որովհետև Միացյալ Նահանգներում չափազանց դժվար է իրականացնել նման բարդ աշխատանք։ Նաև անպայման ուզում եմ շնորհակալություն հայտնել Դիանա Գրիգորյանին, ում սցենարով ենք իրականացրել այս գեղարվեստական ֆիլմը։ Շնորհակալություն Դիանա, որ համաձայնեցին համագործակցել մեզ հետ։ Նորալիք եւ ARTN Շանթ հեռուստաընկերություն, այս գործակցությունը լավագույն վկայությունն է հեռուստատեսային ոլորտում առողջ մրցակցության ընդ որում թե իշահ կողմերի եւ թե որ շատ կարեւոր է իշահ հեռուստադիտողի։ Սա նորություն է հայկական ընտանուր շուկայի մեջ, ոչ միայն Լոս Անջելոսում, այլ նորություն է նաեւ ամբողջ հայկական հեռուստատեսության մեջ, որ առաջի անգամ կարճ կոնկրետ 24 սերիանոց ֆիլմ է նկարահանվելու։ Եվ ֆիլմը ցուցադրվել է ամեն չորեքշաբթի եւ հինգշաբթի օրը երեկոյան 10:30-ից։ Ինձ թվում է կունենա առաջի սեզոնն է սա, կունենա նաեւ երկրորդ, երրորդ իր շարունակությունը, որովհետեւ ընդհանուր աշխատանքներին ծանոթ եմ, սցենարին ծանոթ եմ, նկարման պրոցեսին ծանոթ եմ։ Ֆիլմը, որ մեր ամբողջ հայ համայնքին պարտադրելու է անամպեր ամեն անգամ ամեն չորեքշաբթի հինգշաբթի սպասելու այս ֆիլմը նայելուն, ինքն ընդամենը տևելու է 12 շաբաթ, եւ 12 շաբաթում, այսինքն ունի սկիզբ, զարգացում եւ վերջ։ Ինչպես հեռուստաֆիլմերի արտադրության ոլորտում հաջողությամբ պսակված նախորդ 5 նախագծերի պարագային, վստահ եմ կտակով թագուհին նույնպես արժանանալու է հեռուստադիտողի բարձր գնահատականին։ Համենայն դեպս ֆիլմի առաջին սերիան, որը դիտելու հնարավորություն ունեցանք շնորհանդեսին, խոստումնալից էր թե սցենարական դինամիկ զարգացումների, թե պատկերային բազմազանության, թե դերասանական վարպետության եւ թե ռեժիսորական աշխատանքի առումով։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իմ պրոդյուսերներին, Արայիկին Ղազարյան եւ Դավիթին Ադամյան, որ ինձ ընձեռնեցին այսպիսի հնարավորություն, որպեսզի դիրեկտ անեմ այս կինոն։ Հոլիվուդ գալով երազում էի հոլիվուդյան ֆիլմերում նկարահանվել, բայց երևի կամաց քայլերով ենք մոտենում Հոլիվուդին, սկսվեց հայկական շոու բիզնեսից։ Սա ավելի լուրջ, ավելի մեծ պատասխանատվություն էր, որ կրում եմ իմ ուսերին, եւ կարծում եմ, որ լավ է ստացվել։ Այսօր արդեն մեր անձնակազմը գնահատականը կտա, որից հետո արդեն կհանձնենք հեռուստադիտողի դատին։ Պրոդյուսերական փորձառու կազմ Հայաստանում եւ այստեղ լավագույն հեռուստատեսությունների եթերում հայտնի սցենարիստ, պրոֆեսիոնալ դերասանական Աստղաբույլ եւ այս ամենը կտակով թագուհու պարագային։ Հուսով եմ, որ կհավանի ժողովուրդը, դե ինձ համար հերթական աշխատանք էր։ Երբ կաշխատանք, արդեն դու ուրախ ես եւ գոհ ես։ Այսօր էլ սպիտակ շորեր եմ հագել, քանի որ ֆիլմում ամուսինս մահացել, ամբողջ ֆիլմում սևով եմ։ Այսօր պրեմիերային մեկին հարցնում են, ասում են, ինչ է սիրում ամենաշատ ներկայացման մեջ, ասում է բանկետը։ Հիմա այսօրն այս համար պրեմիերան է, բանկետն է, ամենահաճելի, որ արդեն չես լացում, չես ներվայնանում։ Ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ողջ ստեղծագործական խմբին, որովհետև ինձ ուրախացնում է մի բան, որ զբաղված են հիմնականում երիտասարդները եւ քրոն օժանդակ կազմը, երիտասարդները եւ տաղանդավոր երիտասարդները։ Գիտեք, յուրաքանչյուր դերասանու համար շատ հետաքրքիր է աշխատելը։ Դրանով ես շատ գոհ եմ, ընդհանրապես սա առաջի անգամ է, որ Արայիկի մոտ նկարվում ենք, եւ շատ ուրախ եմ, շատ գոհ եմ։ Կարծում եմ անելիք շատ կա որպես դերասանուհի, եւ ուրախ եմ, որ շատ բավականին երիտասարդներ ունենք, շատ շնորհալի եւ շատ լավ խումբ է հավաքված։ Շատ լավ խումբ էր, շատ լավ անցավ նկարահանումները, հուսով եմ կշարունակենք։
Ինչպես ավակ սերունդն է նշում, ֆիլմի հաջողության գրավականը նաև տաղանդավոր երիտասարդներն են։ Նկարվել ենք օրերով, շատ հոգնել ենք, շատ լավ պահերել է եղել, իրոք ստեղծագործական անձնակազմը շատ մեծ աշխատանք կատարել, հատկապես քրուն, ռեժիսորը, ով տաժանակիր աշխատանք արեց, մինչև գործը հասավ ավարտին։ Ես կարծում եմ բոլորը գիտեն սերիալ նկարելը ինչ դժվար է, ուր մնաց թե այստեղ ու այստեղի պայմաններում։ Ես դեռ պրոյեկտի ընթացքում, հա, որ նոր ենք սկսել, մի քանի օր, մի քանի location նկարահանում ունեցանք տարբեր հատվածներում, ես արդեն վստահ եմ, որ պրոյեկտը շատ լավ է լինելու, անձնակազմի հետ աշխատանքի պատճառով էր այդ վստահությունը ինձ մոտ առաջացել։ Ու առայժմ չեմ դիտել, նոր պիտի գնանք դիտենք ինչ է ստացվել եւ այլն եւ այլն, բայց ես մի տեսակ ոչ մի անհանգստություն չունեմ, վստահ եմ, որ շատ լավ է եղել։ Ուղղակի կասեմ ամբողջ անձնակազմին շնորհակալություն, բոլոր դերակատարներին շնորհակալություն, ցավում եմ, որ որոշ դերակատարների հետ, դերասանների հետ չունեցա աշխատանք, չունեցանք տեսարաններ միասին, բայց դեռ կունենանք, իսկ հանդիսատեսին ուզում եմ ասել շնորհակալություն, վստահ եմ մեր աշխատանքը հանդիսատեսը հեռուստադիտողը կսիրի։ Շատ հպարտ եմ, շատ ուրախ եմ, որ կարողացել եմ խաղալ մի հեռուստանովելում, որտեղ կա Ալա Թումանյան, Ալեքսանդր Խաչատրյան, Արտուր Դարփինյան ու ներողություն բոլորին չեմ հիշում, բայց շատ ուրախ եմ եւ վստահ եմ, որ շատ լավ բան է ստացվել։ Անհամբեր սպասում ենք տեսնել, թե ինչպես է ստացվել մեր աշխատանքը։ Ես հիացած եմ ուղղակի մեր քրյով, հիացած եմ այն աշխատանքով, ինչ որ արել ենք, ասեմ ավելի ներքան ես սպասում եի, կարծում եմ բոլորս ենք սպասում։ Հուսով եմ ձեր դատին կտանք եւ դուք կսիրեք այն, ինչ որ մենք ենք արել։ Մենք արել ենք մեր մաքսիմալը երևի թե։ Կտակով Թագուհին, դիտեք հուլիսի 2-ից ամեն չորեքշաբթի և հինգշաբթի երեկոյան ժամը 10:30-ին Շանթի և Նորալիքի եթերում։